Pari Luis, Hay Horizon Hayda Kira Tezi Giner Gatsen Eng Am Mish Apat Aravodian Jam Innin Omni Me Cable Chorsen Nuin Hayda Kira Gagertnu Vi Nuin Gayanen Urpat Aravodian Jam Yotu Gesin Toronto E Hay Getroni Gome Gokchunem Tez Yev Pari Org Machtem Tezi Այսօրվա մեր հայդակրի ընթացքին պիտի տեսնեք Սուրբ Աստվածածին եկեղեցվոս Սուրբ Ծննդյան արարողութենե մասեր, ինչպես նաև դեղական նախաձեռնություններ։ Ավանդության համաձայն նախագահ Սերժ Սարգսյան հունվար 30-ին ամենայն հայոց կաթողիկոս Քարեկինի երկրորդի հետ և Ղարավարական Պարշակյուն ղեկավարության ուղեկցությամբ բարձրացած է Երապլուր և հարկանքի դուրք մատուցած է իրենց կյանքը հայրենիքին համար զոհաբերած հայորդիներուն։ Նախագահ Սարգսյանն այսօր ամենայն հայոց կաթողիկոս Գարեգինի երկրորդի հետ և Հանրապետության բարձրագույն ղեկավարության ուղեկցությամբ այցելել է Երաբուլուր Պանթեոն, հարգանքի տուրք մատուցել հայրենիքի անկախության համար իրենց կյանքը զոհաբերած հայորդիների հիշատակին։ Նախագահ Սերժ Սարգսյան այս տարեմուդին ավանդության համաձայն այցելած է պաշտպանական թիրքեր, շնորհավորած է ծառայողներուն և շնորհակալություն հայտնած է իրենց անձնվեր ծառայության համար։ Հայաստանի հյուսիսարևելյան հատվածի սահմանագիծը ամենաանհանգիստներից է հակառակորդի հետ դիմակայության գծում։ Ինչպես է ծառայությունը անցնում տարեմուտին, հայկական զինուժի գերագույն գլխավոր հրամանատարը մարտական հենակետում տեղեկացավ զինվորներից ու հրամանատարներից, շրջայց կատարեց, ծանոթացավ ծառայության ու կենցաղի պայմաններին։ Ծառայության դժվարությունների ու դրանք հաղթահարելու մասին նախագահը խոսեց զինվորների հետ տոնական սեղանի շուրջ։ Յուրաքանչյուր պետության, յուրաքանչյուր իշխանության առաջնային խնդիրը անվտանգության ապահովումն է ու տարածքային ամբողջականության պահպանումը։ Եվ այդ խնդիրը դուք եք կատարում։ Ասել է, թե դուք այս պետության հենասյունն եք։ Այս պետությունը ձեզ վրա է հիմնվում, ձեզնով է սկսում, հենվում է ձեզ վրա և առաջ է շարժում։ Ես շատ լավ հասկանում եմ զինվորական գործի դժվարությունները, չարչարանքները, պրոբլեմները, բայց այդ որ աշխատանքն է, որտեղ դժվարություն չկա։ Դժվարությունները պետք է հաղթահարել։ Առանց ջանքի, առանց քրտինքի ու արյան անհնար է պետություն կառուցել ու շարժվել առաջ։ Գերագույն գլխավոր հրամանատարը հիշեցրեց զինվորներից մեկի հեռուստատեսությամբ երեք հնչեցրած խոսքը այն մասին, որ կարևորը սեփական աշխատանքի կարևորության գիտակցումն է։ Նա վստահություն հայտնեց, որ զինված ուժերն ու ժողովուրդը լավ են հասկանում սահմանի մեկ, յուրաքանչյուր հատվածի պահպանման կարևորությունը։ Նախագահը նվերներ հանձնեց ծառայության ընթացքում անձնվերությամբ և խիզախությամբ աչքի ընկած զինծառայողներին, սպաների և զինվորների։ Ես շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ ձեր ծնողներին, շնորհակալ եմ ձեր ուսուցիչներին, շնորհակալ եմ ձեր եղբայրներին, քույրերին, ձեր կանաց, ձեր սիրած աղջիկներին, որ կարողանում են և կարողացել են ձեզ ոգևորել և այնպես անել, որպեսզի մեր սահմանում դուք ամուր կանգնեք, կանգնեք տղամարդու պես, հայ զինվորի պես, թեև կտրված հարազատտնից նոր տարվա նախաշեմին կարողանաք երգել, նվակել, ապրել լիարժեք կյանքով։ Մենք շուտով ունենալու ենք այնպիսի զինատեսակներ, որ Հայաստանից տասնյակ անգամ մեծ պետություններ չունեն, տեղեկացրեց նախագահը, վստահություն հայտնելով, որ հաջորդ տարի էլ ռազմական գործողություններ չեն լինելու։ Բայց որպեսզի չլինեն այդ ռազմական գործողությունները, դուք պետք է ամուր լինեք։ Հենց ճշնամին զգաց, որ ամուր չեք, ուրեմն խնդիրներ են առաջանալու։ Իսկ ինչ վերաբերում է զենքին զինամթերքին, մենք այսօր ոչ մեկին չենք զիջում։ Իհարկե, եթե չհաշվենք հզոր պետություններին, որ մեր տարածաշրջանում գոյություն ունեն, եվս 1-2 տարի դուք բոլորը թպարտորեն կարող եք ասել, որ հայկական բանակի տրամադրության տակ կա այնպիսի զենքեր, որ մեզնից 20-30-40 անգամ մեծ պետությունները չունեն։ Բայց յուրաքանչյուր հզոր զենք հզոր է իր զինվորով, իր սպայով,
Բոլորի կենացը։ Նախագահը շնորհավորեց նոր տարվա եւ Սուրբ Սերնդյան տոների կապակցությամբ մաղթեց անփորձանք ծառայություն։ Այնուհետև նախագահ Սարգսյանն այցելեց Տավուշի մարզի Ծաղկավան գյուղ, հանդիպեց բնակիչների հետ։ Նա հետաքրքրվեց բնակավայրի խնդիրներով, զրուցեց մարդկանց հետաքրքրող հարցերի մասին եւ տոնական սեղանի շուրջ շնորհավորեց ծաղկավանցիների գալիք Ամանորն ու Սուրբ Ծնունդը։ Հարաբերական, բայց այնուամենայնիվ խաղաղության եւս մեկ տարի մնում է ետևում։ Եվս մեկ անգամ երախտագիտություն ենք հայտնում մեր բանակին ու յուրականչուր զինվորին, նրա հարազատին, հետևյալ խոսքը եվս մեկ անգամ կրկնելու հնարավորության համար. Կարող ես հանգիստ քնել, Հայաստան։ Արթուր Գրիգորյան, Վարդան Պետրոսյան և Կարեն Ազատյան, Առաջին ալիք։ Ձեզի կներկայացնենք ամենայն հայոց կաթողիկոս նորին Սուրբ Օձություն դեր-դեր Քարեկին երկրորդի հայրապետական ուղերձը Ամանորի առիթով։ Տարեմուտի տոնական այս երեկո Մայրաթոր Սուրբ Էջմիածնից հայրապետական մեր սերն օրհնությունն ենք բերում ձեզ, սիրելի հավատավոր ժողովուրդ, ի հայրենիս և իսփյուրս։ Դիմավորում ենք փրկչական 2014 թվականը։ Մեր տիրոջ Սուրբ Ծննդյան խորհրդով նոր տարի է սկսվում։ Ժամացույցի ազդարարող զարկերի հետ մեր եկեղեցիներում աղոթք ենք բարձրացնելու երկինք, որ 2014 թվականը լինի երկնային օրհնությամբ ու շնորներով լեցուն տարի, և աշխարհն ավելի մոտեցնի խաղաղության ու մարդկանց մեջ հաճության այն օրհնյալ օրվան, երբ չեն լսվի թշնամության ձայներ ու պատերազմի որոտ, երբ ամենուր կյանքը կծաղկի եղբայրսիրության, բարորության ու խնդության մեջ։ Տարեմուտի այս երեկո հայրապետի հորդորն է մեր սիրեցյալ ժողովրդին, որ տարին ապրենք որպես հոգևոր նորոգության և ուխտի տարի։ Մեր կյանքի հիմը դարձնենք ազնիվն ու արդարը, բարձր պահենք քրիստոնեական մեր արժեքները, ուղենք մեր սխալներն ու բացթողումները, մերժենք և մեզանից հեռու վանենք մեր առաջընթացը կասեցնող երևույթները, որպեսզի զորու լինենք շենացնել ու ծաղկեցնել մեր կյանքը հայրենիքում և իսփյուրս աշխարհի, և 2015 թվականին մաքուր խղճով կանգնենք հիշատակի առջև մեր նահատակների։ Միասնահերթ Սուրբ Տաճարի առջև մեր հայցն ենք առաքում արբարձրյալը, որ 2014 թվականը խաղաղություն բերի համայն աշխարհին, բարի կամք մարդկանց ու ժողովրդներին, հակամարտությունները կարգավորելու և հաստատելու հուսառատ ուղիներ երջանիկ ու բարոր կյանքի։ Աստուծո օրհնությունն ու ամենառաջ շնորներն ենք հայցում մեր երկրին և աշխարհասփյուռ մեր ժողովրդին։ Աղոթում ենք նեղությունների մեջ գտնվող, դժվարություններ դիմակայող մեր ազգի զավակների համար։ Մեր մաղթանքն ենք բերում հայրենիքի սահմանները պաշտպանող հայոց բանակի մարտիկներին և բոլոր նրանց, ովքեր տարեմուտը դիմավորում են ծառայության մեջ։ Թող Տերը պարգևի ամենքիս քաջառողջությամբ, բարիքով, ուրախությամբ լի տարի։ Շնորհավոր նոր տարի։ Ձեզի կներկայացնենք Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի շնորհավորական ուղերձը նոր դարվան առիթով։ Սիրելի հայրենակիցներ, սրտան շնորհավորում եմ ձեզ Ամանորի կապակցությամբ։ Անցնող տարին հագեցած էր բազում նախաձեռնություններով ու իրադարձություններով, բայց ամենակարևորը, կարծում եմ, Հայաստանի տնտեսական վերելքին և անվտանգության մակարդակի բարձրացմանը միտված, խորը գիտակցված աշխատանքներ։ Մենք ավելի սերտացրինք Հայաստանի տնտեսական, քաղաքական ու ռազմական համագործակցություն Ռուսաստանի Դաշնության հետ, իսկ գալիք տարի, վստահ եմ, կդառնանք Մաքսային Միության լի իրավ անդամ։ Հայաստանը ստեղծում է նոր իրականություն, որտեղ լինելու է ավելի պաշտպանված և ավելի մրցունակ։ Մենք շարունակեցինք և հետևողական օրին շարունակելու ենք բարեփոխումների մեր ճանապարհը։ Այստեղ մեր համագործակցությունը Եվրոպայի և Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ոչ միայն չի թուլանալու, այլև խորանալու է։ Մեր նպատակն անփոփոխ է, և ուզում ենք, իդեմս Հայաստանի, տեսնել արդիական պետություն,
ամուր հասարակական հարաբերություններով եւ կայացած իրավական համակարգում։ Սիրելի այնակիցներ, ավանդույթի համաձայն այսօր մենք բաժակ ենք բարձրացնելու հայրենիքի զինվորների համար, ովքեր այս պահին ցրտաշունչ լեռներում հսկում են սահմանները, պաշտպանում են իրենց ու մեր լեռները, պաշտպանում են իրենց ու մեր երազանքները, պաշտպանում են հաղթանակած երկիրն ու ազգային իղձերը։ Չեմ կասկածում, մենք մեր վարքով ու աշխատանքով արժանի ենք լինելու նրանց ու մեր բարձր նպատակներին։ Շենացնելու ենք մեր գյուղերն ու քաղաքները, ծաղկեցնելու ենք մեր հողի ամեն մի քառակուսի մետրը, օտար եզերքներից տուն ենք վերադարձնելու մեր հարազատներին։ Մենք դա կարող ենք եւ անելու ենք միասին։ Իսկ նոր տարին մեզ հաղորդելու են նոր լիցքեր եւ կրկնապատված եռանդ։ Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ նաեւ Արցախի եւ Սփյուռքի մեր բոլոր հայրենակիցներին, առանձնահատուկ շնորհավորանքներ եմ հղում սիրիահայ մեր եղբայրների ու քույրերին, ովքեր անցնում են ծանր փորձությունների միջով։ Նրանց ցավը բոլորիս ցավն է։ Այս տոնական օրը աղոթենք ու հավատանք, որ վաղը գալիք 2014 թվականին նրանց սպասում են խաղաղություն եւ հաջողություն, եւ նրանց երջանկությունը նույնպես լինելու է բոլորինս։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին եւ համայն հայությանը մաղթում եմ ամենայն բարիք։ Առողջություն ձեզ, ձեր զավակներին ու ձեր ծնողներին։ Շնորհավոր ամանոր եւ գալիք Սուրբ Ծնունդ։ Փայլեն սիրուց ու երջանկությունից։ Քո այս տարի շատ երեխաներ ծնվել։ Անում են, որ յուրաքանչյուրը գտնի իր երջանկությունը։ Oh, my God.
Հիմա պիտի տեսնեք Սուրբ Աստվածածին Հայաստանի այդ ցարակելական եկեղեցվոս Սուրբ Ծննդյան արարողության են մասեր։
ծնյալ բրգիչը եկած է մարդկության խորտով, անկումի մեջ գտնվող մարդը, որպես հետևան իր մեղանչական բնության, դուրս բերելու ձայն և վերստին բարձրացնելու աստվածաստեղծ այն բանտանին վրա, ուր գեին գած էր ան նախածողներում մեղանչում են գետք։ Պայդասվածային շնորը, որ այնքան թանգակին գերբով, այնքան շրայր գերբով դրված էր մաղթության, հացարցակ գերբով միջուզեր, որ աստվածային թիմակցության և աստվածային շունչով աշխարհ եկած մարդը մնար մեղքի դիմի մեջ։ Եվ այդ կութը, սերը կմարմավորվեր մարդացյալ աստվածորդիով։ Այսօր թանգարանի ավտացիալներ, մենք գտոնենք մեր փրկչին, Սուրբ ծնունդը և աստվածահայտության դոնը։ Այսօր աշխարհով մեր ծիրուցանված Հայաստանի այդ եկեղեցիները, որպես նոր պետքեր, իրենց մեջ կընդունին ծննյալ բրգիչը, և աշխարհով մեր ծիրուցանված հայությունը, Հայաստանյաց եկեղեցու նվիրական գամարներում ներկև, գուքա ծնրատրելու հրչին Սուրբ ծնունդին առջև։ Վերանորոգելու համար իր ուխտը, վերակենդանացնելու համար իր մեջ այն նվիրական առաքինությունները, որոնք աստվածադուր շնորհներ ելած են մարդ անհատին համար։ Եվ մենք բոլորս այսօր անգամի ևս ողջունենք աստվածորդուն Սուրբ ծնունդը և մկրտությունը, աստվածահայտությունը ողջունելով իրար, ասելով Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Ձեզ և մեզ մեծ ավելիս, բայց այս ավելիսը, ավելիսը, որ գծաղկի մեր շրտերում, թանգակին հարազատներ, մարդկային ներգյան կգտնե նորանոր վարդավորություններ ու ներքև, հատկապես ներկա օրերում, երբ հավատ կգնոսրանա մարդկային ներաշխարհի մեջ, երբ զանազան մարդկային կյանքեր, ապրումներ, մտածումներ կփորձեն խախտել կաղմիացած քրիստոնյական հավատքը մարդկային ներկյանքի մեջ, ծննդյան հոնարիվով մենք կփորձենք չրդուքի ենթարկել մեր նախկյաց հավատքը և անոր արմատները զորացնել մեր սրտերում և հոգիներում մեջ, արդարորեն այսօր դոնել աստվածորդուն Սուրբ ծնունդը, կնշանակե շեփորատար դառնալ երկնային աստվածադուն անշնորին, որ հրեշտակերպում է բարքեցավ, պատկանվեցավ խալթյան էջը։
կնոջ ցայնը շուրերուն վրա է պարկերված բաց գորոտա դերին բազմաթիվ շուրերուն վրա է իրոջ մատուցեք ով հզոր որդիներ իրոջ տվեք հար ու զորություն Դիտեսնեք հայ գաթողի Սուրբ Գրիգոր Լուսավորի Չապատորիա վարժարանի Սուրբ Ծննդյան հանդես են մասեր։ Zara Zara
Իսկ հիմա պիտի տեսնեք հարցազրույցը Ռաֆի Պետրոսյանի հետ։ Նորայ Հորիզոնի եթերեն բարելույս սիրելիներ։ Այս առավոտ մեր ստուդիոյին ներս հյուրընկալ ենք Ռաֆի Պետրոսյանը, որու հետ պիտի խոսենք Արարատ լերը մակլցելու իր փորձառության մասին, ինչպես նաև հայաբատկան գալվածներու վերաշինության աշխատանքներու մասին, բարի եկա ձեզ։ Բարի ձեզ անքաժա։ Ռաֆի, լսեցինք վերջերս բարձրացակ Արարատ լերը, պիտի ուզեի, որ խոսիք պատմեք ձեր փորձառության մասին և ձեր սկացումներու մասին։ Սիրով։ Արարատ Մակլցելը իմ ամենամեծ փապակներից մեկն էր, ինչպես գիտես, անգլերեն խոսքը bucket list, այնիկա իմ ցանկիս վրա էր, եւ ասիկա գրցանք իրականացնել իմ մեծ մանչուստ Արոնին հետ այս տարի։ Ուրեմն կացինք Դողու Բայազիտ, Թուրքիո ամենա արևելք քաղաքը Արարատի մոտ, որուն նախկին հայկական անունն է Դարոինք, և հոնդեղ են ճամփա ելանք դեպի Արարատ մեր խումբին հետ։ Արարատը 5160 մետր բարձրություն ունի, և մենք սկսանք 2000-ին, և մակլցեցանք մինչև 3000 կամպը, գիշեր մհոնգեցանք, հետո 3000-ին 4000 հաջորդ օրը, և 4000-ին ալ գիշեր մգեցանք, բայց նույն գիշերը արդվան երկուքին ճամփա ելելով կակատ հասնելու աշխատեցանք արդվան ժամը 8-ին։ Եվ շատ հետաքրքրական էր, որ այդ կամպին մեջ, վրաններում մեջ, երբ գիշեր էինք, իմացանք քովի ուրիշ մեկ վրանեմը հայերեն երկ, Սեղանն է Արարատ, Թիմացն Արարատ, և տեսանք, որ Հայաստանեն 4 հոգի գան խումբը, և իրենց ուզեցին, որ իրենց հետ միասին բարձրանանք վերջին կակատի ճամփորդությունը իրենց հետ դրինք։ Ճշմարտաբար օդը շատ-շատ քեշ էր, և ահագին ցուն և փոթորիկ կար, ուրեմն չգրցանք կակատեն Հայաստանը տեսնել, բայց նորենալ շատ հուզիչ ադեմ ունեցանք կակատը բարձրանալով, հայր մերը ասինք, հայկական տրոշակը պացինք, և վերջապես գրցան գնել ասիկա։ Մեծ արգացախտրությունը եղավ, երբ որ վարգի չնայինք, 4000-ին 3000, ասեմ, որ վարի մասերը 35 աստիճան դակությամբ ճամփայելանք, երբ կակատ հասանք, պակաս 20 եղած էր, վարիչած ադենիս, բայց 4000-ին 3000, ալ օդը շատ լավ էր նորեն, տիշորտներով և շորտերով գիչնենք, մեգենի մեկ գարգուդը սկսավ և շատ ծյունը սկսավ, և հոնդեղը անակ մեղավ, որ ամեն գոմ ջեպ ճերմակ եղավ, ճամպան գործվեցավ, այսինքն ժայրերը ամբողջ կոծվեցան ճերմակ, և ճամպան ուրե չենք գիտեր, ուրեմն հոնդեղը քիչ մի գես ժամիչապ մինակնիս մնացինք Տարոնին հետ, բայց հետո բարեբախտաբար կովս սուլիչ ունեի, և անով գրցանք կանչել մեր գայդը կդավ մեզի, և անանք վարիչանք, և այսպեսով մեր երազը իրականացավ։ Հարցումը, այսինքն ուղղակի լեռնոտ լեռ մակլցիլ է, թե ճամփաներ կան, որ… Չէ, ճամփաներ կա, բավական խիստ է վերել լալը, բայց այսինքն ճամփան մինակ ցերքի ծուբերով կարելի է վերել լալ, այսինքն ուրիշ գործիքներու պետ չի գար։ Լավ, Ռաֆիաս, Արարատ բարձրանալու ես արգածախնդրությունը, ասենք վերջերս գլսենք, որ շատ խումբեր կնեն, այսինքն և ասկեց առաջ չգար, արդյոք փամը փոխված է, որ հիմա արդոնություն կդրվի Արարատ։ Առաջ հոստեղը զինվորական մաս լալով արգելված էր, բայց հիմա ቱրիզմի փածված է, և դեղվույն քյուրդերը թե գայդ կլան, և թե իրենց բանտոկները և այն ամբողջ պատրաստած են այս Արարատի մակլցելու ճամփորդության։ Ռաֆի, անցնենք այլ թեմայի։ Նախապես մենք հարցազրույցներով ձեր հետ խոսած ենք հայաբատկան գալվածներու վերաշինության աշխատանքներու մասին, ինչպիսին էր դիկրանագերդի Սուրբ Գիրագոս եկեղեցին, արդյոք նորություններ կան այս այլ գալվածներու վերանորոգման աշխատանքներում։ Ես բզդիկ տեղեկություն մտամ առաջ Սուրբ Գիրագոսի մասին, աս եկեղեցին, ինչպես գիտեք, վերաշինութենը վերջ եղավ մշակութային և գրոնային գետրոնը, ուր թե հայերը գուքան և իրենք
գաղոթեն եւ թե դերվույն քուրդերը թուրքերը գտեսնեն որ հոստեղը ինչպես մեծ հայ քաղուտ մղար 1915-ին առաջ բայց ավելի կարևոր այս եկեղեցին դարձավ ուխտակնացության դեղմը իսլամացած հայերուն քախնի հայերուն համար որ ասոնք գուքան մեծ տիվերով եւ հոստ իրարու գտեսնվին գաղոթեն մեկ մասը հայությունը գտնունի մեկ մասը հայությունը եւ քրիստոնեությունը գտնունի եւ գգնկվին գամուսնանան եւ այդ տեսակետով շատ-շատ մեծ թերմը խաղաց իսլամացած հայերուն թուրքական այս մասին արդեն հաջորդ հարցումս իսլամացած թակուն հայերուն մասին մտի լա հոն ավելի մարմասն գխոսենք այո մենք նա պետք է ասեմ որ հոստերը հիմա նոր համացայնությամբ հայկական թանգարանը պիտի շինվի եկեղեցվո գից շենքերեն մեգուն մեջ եւ հոստերը հայ գյանքին 1915-ի առաջվան հայ գյանքին մասին ծուսատություններ պիտի լա լա բատկերներ լա արարգաներ գործիկներ որովհետեւ ժողովուրդ ավելի լավ հասկնա հայ քաղուտի մասին հոտերը իսկ այլ գալվածներն օրոքել մասին այլ գալվածներով մասին գրնամ ասել որ հիմա հայ քաղուտները տրամ հավաքելու դեղ ասոր բյուջեները թուրք կառավարութենե հայթայթելու համար ծրագիրներ կան եւ NGO-ներու միջոցով non governmental organization-ներու միջոցով որ մեկ մասը հայ է օրինակ հայ ջար դարաբեր միությունը հրանտինգ հիմնարգի միությունը եւ այլ թուրք NGO-ներ միասին կառավարության կմոտենանք ես անդամ եմ հայ ջարին եւ աս ծրագիրներուն մասին իրենց ջնշել եւ համոզելու աշխատինք որբեսի at hazarabor yegeretsineren koni mikanin veranorokvi yev hima malatya van diyarbakır sivas yev dersimi mec tsrakirner gan vor kam sksatsen yev gan pidi sksin turk karabarutyan haytaytats bütçenerov իսկ այլ թեմայով ռաֆինջես քիչ առաջ սի պիտի ուզեի որ խոսիկ իսլամացած թակուն հայերու մասին այո այս մասին նոեմբերին սկիզբը կոնֆերանս մեղավ բոլսոմեջ հրանտին հիմնարգի կողմը եթե հրանտը ողջ լար շատ մի ուրախանար որովհետև իրեն ամենամեծ երազներ ասիկա որ գսեր միշտ կխոսինք 1915-ի քացածներու մասին բայց պետք է խոսինք մնացածներու մասին եւ այս հայերը որ հազարավոր որբեր 1915-ին թրկացած իսլամացած էին հազարավոր աղջիկներ գիներ որ քերի սպասուի կամ գինը լալով հապշտակված էին թուրք եւ քյուրդ ընտանիքներու մեջ հազարավոր հայեր որ իրենք իսլամացած էին որբեսի չդեղափոխվին եւ կամ չչարտվին եւ շատ հազարավոր հայեր որ ուրիշ քյուրդ Paregam Kürt Kürgeru meç abstanazeyin yev adenov islamatsazeyin asonk amena hima asonts tornikner irenk turskukan irents hayutyun haytnelov yev asiga nor iraganutyun mne irogutyun mne vor tjvar e hasknal vor mek mas irenk hay yev kristonyalalov gntunin bats mek masnal gsem vor menk hay enk bats korona pochchi bidelnank yev islam bidimnank եվ աս հայերուն ինչպես պետք է վարվիլ թե թուրք կառավարությունը շատ լավ չգրնար ըմբռնել եւ թե մեր հայ բադրիարքանը լա եկեղեցինը լա եւ կամ հայաստանի կառավարությունը ինչպես պետք է ընդունի ասոնց հայ կամ ոչ հայ տակավին շատ հայտնի չէ բայց իրենց թիվերը որոշ ուսումնասիրությունով հայտնի գլա որ հայաստանի այսօրվան բնակչությունեն ալավելի է թուրքիո մեջ վան հայ իսլամացած ժողովուրդը շատ լավ ռաֆի շնորհակալ ենք այս շահեգան զրույցի մասին հաջողություն կմաղթեմ բոլոր աշխատանքներով շատ շնորհակալ եմ սիրելիներ այսօրվան հյուրսեր ռաֆի Պետրոսյանը հաջելի շաբաթավերջ կմաղթեմ ձեր բոլորին մինչ շնորհանդիպում մնացեք բարի
Համասկային հայ գրթական եւ մշակութային միության կլացոր մասնաճյուղի կրասերներու խմբագի հավաքներու շարքի հունվար ամսվանույթն է ամանորը մեր քրագանության ընդմեջ են։ Կներկայացնեն կրասերներու խմբագի անդամները։ Գիրակի հունվար 19-ին գեսորե ժամի 2:30-ին հայ գետրոնի համասկայինի հարություն Մանուկյան կրատարանի մեջ։ Գազմագերբության փոմի գետրոնական վարչության 4-րդ տարեկան միջազգային նավաբդույթ 12 գիշեր Adriatic Cruise հուլիսի 3-ին 15 Նավաբդույթը գսկսի Վենետիգեն, գայցել է տարբեր եվրոպական երկիրներ եւ վերջ կգտնե Հռոմի մեջ։ Երկիչներ Հրաչ Գայձակյան եւ Սետրակ Բաղդասարյան պիտի խանդավարեն երեգոները նավուն դրամատրած հայդակրերու կողքին։ Հավելյալ դեղեցուներու համար Թորոնտոյի մեջ թիմել Հասմիկ Փապիսյանին կամ Իրեն Թիլիմիին, իսկ Քեբեկի բարակային թիմել Արմինե Գարաբեդյանին։ Կալ շաբաթ դարձյալ ձեզ տեսնել հույսով կփակենք մեր այսօրվան հայդակիրը։ Ձեռնամագները գրնակ ուղարկել հետևյալ հասցեին։ Ցտեսություն։ Thank you.